Պարոն Տոնոյան, դուք ասեցիք, որ կանխատեսումներ չեն եղել Թուրքիայի այդ աստիճան ներգրավվածության մասին։ Այդ կանխատեսումներ չլինելու պատճառներից ամենակարևորը ո՞րն է եղել։ Արդյոք մի քիչ էլ ուղղացություն տամ հարցին։ Խնդրում եմ մի քիչ բարձրել այդ հնարավորը։ Երբ չենք կանխատեսել, որ Թուրքիան կարող է ամբողջությամբ ներգրավել այս ռազմական գործողություններին, այդպիսի կանխատեսում, որ Թուրքիան այնուամենայնիվ չէր կարող մասնակցել այդ աստիճան, ինչից է բխել այդ կանխատեսումը։ Գուցե մեր ռազմավարական դաշնակցի դիրքորոշումներից, նրա հետ փոխհարաբերություններից, քննարկումներից, վերջիվերջո մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանն է եղել, և ես վստահ եմ, որ այդպիսի քննարկումներ պետք է որ եղած լինեին տարբեր մակարդակում։ Ինչն էր մեզ այդքան հանգիստ պահել, որ մենք չենք ունենալու մի իրավիճակ, երբ Թուրքիան ամբողջությամբ կներգրավվեր այս խնդրի մեջ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, նախ հանգիստ չենք եղել, անհանգիստ ենք եղել։ Երկրորդը, երկու շրջափուլ ռազմավարական վերանայման գործընթացի և սպառնալիքների հնարավորինս ճշգրիտ գնահատման պրոցեսը իրականացվել և 2008-2010 թվականներին և 2016-2018 թվականներին։ Երբ որ ես խոսում եմ սպառնալիքների գնահատման առումով, մենք իհարկե սպառնալիքների գնահատման ժամանակ, ես անգամ չգիտեմ, դուք ստացել եք այդպիսի այդ սպառնալիքների գնահատման փաստաթղթերը, թե ոչ։ Սպառնալիքների գնահատման առումով, սպառնալիքների գնահատման պետական գաղտնիություն, դա հատուկ կարևորության փաստաթղթեր են, դրոշմի մասին եմ ես ասում։ Եվ իհարկե սպառնալիքների գնահատման ընթացքում մենք գնահատում ենք նաև մեր դաշնակցային հարաբերությունները։ Ինչ վերաբերում է իրական վիճակին, ինչը որ կատարվեց այդ ժամանակաշրջանում, վերջի սպառնալիքների գնահատման շրջափուլի ընթացքում աշխարհաքաղաքական այդպիսի պրոցեսներ չէին ընթանում, եկեք ես այդ հարցին ավելի մանրամասն կանրադառնամ փակ, բայց բաց մասում ասում եմ, որ հաշվի ենք առել դաշնակցի և այն դաշինքի մեր մասնակցությունը, որ մենք գտնվում ենք։ Շատ լավ, ընդունելի է, ասեմ ձեզ, որ նաև փակ մասի հետ կապված պարոն Խաչատրյանը մեզանից յուրաքանչյուրը կարող է նաև իր հարցերի մեջ այնպիսի դրվագներ ներկայացնի, իրականում, որը մենք լսել ենք առաջին դեմքերից, ընդհուպ մինչև արտաքին գործերի նախարարը նախկին, այնպես որ եթե ընդունելի է պարոն Խաչատրյան, այս հարցի պատասխանը տեղափոխեցինք փակ մասը։